Մեկնելուց առաջ Նիկոլ Փաշինյանը սոցիալական ցանցում հրապարակած տեսանյութում անդրադարձել է Տեր Արամ Ասատրյանին կարգալույծ հռչակելու Ամենայն Հայոց Կաթողիկոսի որոշմանը, հղում անելով կանոնագիրք հայոցին, վարչապետը պնդել է, որ նա ինքը կարգալույծ է կուսակրոնության ուխտը դրժելու պատճառով և հետևաբար իրավունք չունի կարգալույծ անելու մեկ այլ հոգևորականի։ Փաշինյանը կրկին ասել է, որ գալիք կիրակի ևս մասնակցելու է Հովհաննավանքում Տեր Արամի կամ կարգալույծ հռչակվելուց հետո Ստեփան Ասատրյանի մատուցած պատարագին։ Կանոնագիրք հայոցի համաձայն Մկրտիչ Ներսիսյանը չի կարող լինել Ամենայն Հայոց Կաթողիկոս, որովհետև դրժել է կուսակրոնության ուխտը և այդ փաստի բերումով կարգալույծ է։ Հետևաբար կարգալույծը չի կարող կարգալույծ անել, հետևաբար Տեր Արամ Ասատրյանը կարող է պատարագ մատուցել Հովհաննավանքում և ես, ինչպես նախորդ կիրակի, այս կիրակի նույնպես Հովհաննավանքում մասնակցելու եմ Սուրբ և Անմահ պատարագին։